168 թեմի հարգելի հետևողներ, կզրուցենք Նայրա Զոհրաբյանի հետ։ Տիկին Զոհրաբյան նախ մեկնարկած գործընթացի մասին տարբեր տեղեկություններ են շրջանառվում, ստորագրած, չստորագրած պատգամավորների առնչությամբ։ Դուք ինչ եք լսել, ինչ պարզաբանումներ կան։ Ես ուզում եմ, որ մենք հստակ իրավական փուլը հասկանանք։ Այս պահին սա, որ հիմա քննարկվելու է խորհրդի նիստում, եւ ինչպես արդեն Ալեն Սիմոնյանը հայտարարել, իրենք արդեն որոշում ունեն չընդունել, դա կառավարությանը ուղերձն է, ինքը իրավական այլ ռեժիմ է, եւ 33 պատգամավորի ստորագրությամբ, ի դեպ այն ինչքան հասկացա, անդիմադիր ֆրակցիաները քննում են եւ չեն կարողանում Իշխան Զաքարյանին գտնել, առաջարկում եմ Ինտերպոլով հետախուզում հայտարարեք, որով իր բոլոր հերախոսները անջատած, այ ինքը չկա, այն Բոյաջանի տունը, որը իր տունը չէր, որի մասին Նիկոլ Փաշինյան անընդհատ խոսում էր, ընդեղ էլ չեն գտնում, որևէտեղ չեն գտնում, ինչևէ, ենթադրվում է այսպես, քիչ անց ազգային ժողովի խորհուրդը կմերժի ներառել վաղը արգումարել արտահերտիստ եւ ներառել օրակարգում կառավարության հրաժարականի ուղերձը, բայց սրա իրավական հաջորդ լուծումը այն է, որ հնգորյա ժամկետում, այսինքն 5 օր հետո, ամսի 17-ին, հունիսի 17-ին իրավունքի ուժով, դա այլևս իմպերատիվ կերպով այդ հարցը կմտնի օրակարգ եւ ամսի 17-ին 6:30-ից կքննարկվի, մտածել, որ ԿՊԵ-ական այս ռեժիմի սպասարկումները ադեկվատ կգտնվեն, դատելով թե քանի ժամ ուսապարկեր են վերված այստեղ, կգտնվեն ադեկվատ եւ կմտնեն մի քննարկման մեջ, փորձելով նաեւ ներկայացնել հակա արգումենտներ բոլոր ընկերերի, որ ներկայացնելու ընդդիմությունը իհարկե դա ինչ ասեմ, հնարավոր չի, հասկանալով, որ իրենք բոլորը այսօր տարապում են, նաև այս իրանք Ստոկհոլմյան սինդրոմով են տարապում, այս սրանք, սրանք բոլորը պատանդեն, ԿՊ-ի պատգամավորները բոլորը պատանդեն, մեկ մարդու, ով իրենց պահում է բոլորին իր իշխանությունը պահելու համար։ Հիմա ինչ էլ անի Նիկոլ Փաշինյանը, այս շարժումը ինչ հանգրվան էլ ունենա այս փուլում, ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այլևս կազմաքանդված է, կազմալուծված է, եւ ինչքան էլ փորձի թաքնվելով ոստիկանական այս կասկաների, չգիտեմ, դուբինկաների հետևում պահել իր իշխանությունը, ակնհայտ է, որ այս իշխանությունը գնալու է։ Նիկոլ Փաշինյանի վաղճանի սկիզբը սրբազան շարժմամբ տրված է, մնացած արդեն կախված է մեր հանրությունից, եւ գիտեք, այստեղ ես ուզում եմ դիմել մեր ժողովրդին, գիտե նաեւ են քաղաքական ուժերին, ովքեր ասում են, մենք Նիկոլին չենք ուզում, բայց, ուրեմն այդ բայց ասողները բոլորը իրականում լատենտ նիկոլականներ են, որովհետեւ ասեմ թե ինչու, որովհետեւ եթե դուք ասում եք, որ մեզ տվեք լիդեր, ավելի չգիտեմ լիդեր, որ չգիտեմ, լիդերը կա, Սրբազան Բակրատը, մեզ ասում եք թող ընդդիմությունը տա օրակարգ, երեք Բակրատ Սրբազանը հստակ հրապարակեց օրակարգ եւ ճանապարհային քարտեզ, ասում եք լինի լիդեր, ով կասի գնում են կոնկրետ գործողությունների, Սրբազանը հայտարարեց կոնկրետ գործողությունների պատրաստակամություն, եւ այսքանից հետո եթե կան քաղաքական ուժեր, որ ասում են մենք չենք միանում շարժմանը, որովհետև սրա նրա ականջներն եք տենում, շնորհավորում եմ ձեզ, Նիկոլ Փաշ նշանակում է ձեզ դուր գալիս Նիկոլ Փաշինյանի հետևում երևացող Ալիևի եւ Էրդողանի ականջները, որովհետև ավելի զարհուրելի ականջներ, քան Ալիևի եւ Էրդողանի ականջներն է, դժվար է պատկերացնել։ Ինչ ասեմ, բոլոր նրանք, ովքեր ասում են մենք Նիկոլ չենք, բայց ուրեմն ստորակետ բայցից հետո ես ավելացնում եմ, դուք Նիկոլ եք, դուք բոլորդ լատենտ Նիկոլ եք, որովհետև բոլոր նրանք, ովքեր ուզում են, որ այս ռեժիմը հեռանա, առանց որևէ բայցերի այստեղ են, այստեղ են բոլոր նաև այն քաղաքական ուժերը, ովքեր շատ երկար տարիներ իրար հետ ունել են տարաձայնություններ,
բայց մեկ հարցում իրենք միակամ են, Նիկոլը պիտի հեռանա, որ Հայաստանի պետականությունը փրկվի։ Տիկին Զորաբյան, այնուամենայնիվ, քիչ առաջ Ալեսիմոնյանը գրկնեց իրեն թեզը, որ այսին նստել է մի այբ, իջնել է երկու այբ, ու վստահ է, որ այս վրանները այստեղից հավաքվելու են և դուք թեժ աշուն եք, այսինքն այստեղ գտնվող մարդիկ թեժ աշուն են խոստանալու ու կրկնվելու է այն, ինչ արդեն 3 տարի չորս։ Գիտեք, ես չեմ ուզում այս մարդիկ են, ովքեր բարոյականության կարմիր գծեր չունեն։ Եթե իրանք կարան Ռոբերտ Աբաջանի ֆեյք պապի գտնեն, եթե իրենք կարան հեգնեն անօթևան ծերունուն նրան ներկայացնելով որպես սրբազան, ես չեմ ուզում խոսել, չգիտեմ, բարոյականության կարմիր գծեր, բարոյականության արգելակներ չունեցող հուսապարկերի մասին։ Այստեղ, եթե եղավ իսկապես իր կարծիքը վճռականորեն արտահայտող ժողովուրդ, իմացեք, որ դրանց ուրեմն ցկլթալը ընդամենը ռոպեների հարց է լինելու։ Ժողովուրդ ջան, քանի որ հիմա մեզ հետևում եք ուղիղ եթերով, եկեք Բաղրամյան պողոտա։ Եթե դուք ուզում եք, որ Ալիևը Երևանում չտոնի Բաքվի թատրոնի 140-ամյակը, ինչպես ինքն է ասել, եթե ուզում եք, որ հաջորդը չհանձնվի Վարդենիսի 11 գյուղերը, դրանից հետո Սյունիքի Միջանցքը, դրանից հետո Տիգրանաշենը, եկեք այստեղ մի քանի օր, մի քանի ժամ, և մենք ունենալու ենք իսկապես արժանապատիվ հնարավորություն կասեցնելու Հայաստանի պետականության անկումը։ Շնորհակալ եմ։